Նիկոլ Փաշինյանը, կրկնում եմ, ոչ թե հղում է անում փաստաթղթերին, այլ ենթադրյալ փաստաթղթի վերաբերյալ իր անձնական ընկալումներին, թե ինքը ոնց է այն հասկացել։ Շատ հնարավոր է, որ բանակցություններն էլ է հենց այդպես վարել։ Հայկական ժամանակում վերլուծածի տրամաբանությամբ։ Ու զավեշտ է, որ մի հատ հրապարակել են բանակցային փաստաթղթի փոխարեն Նիկոլի վերլուծությունները իր սեփական թերթում։ Մի հատ էլ կառավարության կայքում հրապարակել են էլի Նիկոլի վերլուծությունները Նիկոլի հոդվածի վերաբերյալ։ Այս բանակցային թղթերին որպես ուղեկցող տեքստ հրապարակել են Նիկոլի վերլուծությունները, որոնք վերջին տարիներին արել է խորհրդարանի ամբիոնից։ Էլի սխալ, այնպես ինչպես հասկացել է կամ իրեն ձեռք է տվել։ Այսինքն, ինքը փորձում է հնարավորություն չտալ ընթերցողին սեփական դատողություններն անել։ Ավելի խնդալու բան ասեմ, իրեն թվում է, թե այդ հրապարակումը պետք է Ախուրյանցի անուն կարդա կամ կեղծ դպիրը։ Չի մտածում, որ ցանկացած փորձագետ աշխատում է իրական փաստաթղթի հետ եւ ոչ մի դեպքում գործող իշխանավորի ընկալումների։